լրատվականը հերթական թողարկմամբ շարունակում է աշխատանքը եթերում։ Լրացեց։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է Ռուսաստանի Դաշնության առաջին փոխվարչապետ, ապահով հարցերով Ռուսաստանի ազգային համակարգող Իգոր Շուվալովին։ Ռուսաստանի Դաշնությունը այս տարի ստանձնել է ապահով նախագահությունը։ Несмотря на некоторые минусы, был очень плодотворный для наших отношений, и мы зафиксировали продвижение почти во всех областях. И 2010 год начали интенсивно. Были две встречи с президентом России. В январе у нас визитом был министр иностранных дел, сейчас в Украину приехали. Поэтому настроено очень хорошо. Мы считаем, что мы каждый день, каждую неделю, каждый месяц должны укреплять наши отношения. Работаем. Спасибо за прием, уважаемый Сергей Азарович. Двусторонние отношения между Арменией и Россией развиваются позитивно. Мы внимательно и следим за контактами самого высокого уровня, на своем рабочем уровне. Мы отрабатываем все те поручения, которые касаются двухсторонних отношений. И совсем недавно вы совершили успешный визит в Российскую Федерацию. Вместе с тем мне поручено руководством страны посетить Армению в качестве национального координатора по делам СНГ. В 2010 году Российская Федерация председательствует в СНГ. Мы утвердили концепцию своего председательства, имеем очень насыщенную повестку дня. И по планам выполнения этой повестки дня мне поручено поделиться с руководством Армении. И мне бы хотелось обсудить, в каком дальше ключе мы могли бы развивать отношения СНГ, чтобы отвечало интересам и двусторонних отношений, и многосторонних отношений всех государств СНГ. Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է Հայաստանում ՄԱԿ-ի նրանշանակ մշտական համակարգող ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Դասինա Գերչևային։ Նա հանրապետության նախագահին հանձնել է Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգողի ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչի պաշտոնում նշանակվելու վերաբերյալ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի Արինամակը։ Հանրապետության նախագահը շնորհավորել է Դասինա Գերչևային այդ պատասխանատու պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Սերժ Սարգսյանը բարձր գնահատել Հայաստանի Հանրապետության կառավարության և ՄԱԿ-ի տարբեր գործակալությունների միջև ձևավորված արդյունավետ համագործակցությունը և տարիներ շարունակ իրականացվող ծրագրերը։ Նա հույս է հայտնել, որ նրանշանակ մշտական ներկայացուցիչն իր աշխատանքով կնպաստի Հայաստանում ՄԱԿ-ի գործունեության ընդլայնմանը։ Երկրի ղեկավարի խոսքով այն արժեքները, որոնց դավանում է ՄԱԿ-ը որպես կազմակերպություն, դավանում է նաև Հայաստանը որպես պետություն, ուստի մեր շահերը ընդհանուր են։ Նախագահը առաջնային է համարել մարդկային բարեկեցության, իրավական պետության կառուցման խնդիրները։ Նրանշանակ պաշտոնյան վստահեցրել է, որ պաշտոնավարման ընթացքում իր նպաստը կբերի Հայաստանում ՄԱԿ-ի ներգրավվածության բարձրացմանը, ունի նոր գաղափարներ և կանի հնարավորը, որպեսզի իրականացվող ծրագրերը լավագույնս և առավել արդյունավետությամբ ծառայեն Հայաստանի ժողովրդի բարեկեցությանը։ Կառավարության կողմից ներկայացված ու ազգային ժողովի ընդդիմադիր և իշխանական խմբակցությունների կողմից քարորիայի ընթացքում բուրըն քննարկումների արժանացած հարկային փաթեթի նախագծի քվեարկությունը հետաձգվեց քննարկվելու և բացերը ի հայտ բերելու համար։ Ի դեպ, այս և միշարկալ օրինագծերի վերաբերյալ պատգամավորների առողջ քննադատությունները խմբակցությունները նկատել են ու ողջունել։ Այս և այլ թեմաների մասին նրանք խոսել են այսօր տեղի ունեցած խորհրդարանական ճեպազրույցի ժամանակ։ ՀԱՀԿ-ում հայկական պատվիրակության փոխարինող կազմի անդամ Լարիսա Ալավերդյանի մասնակցությունը հայ ժողովի հերթական նստաշրջանին խոչընդոտվել է։ Պատգամավորն այսօր դժգոհություն է հայտնել, որ ժառանգության դեմ շրջափակումներ են իրականացվում։ Նրանք դողները հետաքրքրվել են պատվիրակության հիմնական անդամներից, թե պատրաստ են նրանք նստաշրջանին ներկայացնել այն խնդիրները, ինչի շուրջ մտահոգություններ ունի Լարիսա Ալավերդյանը։ Մեր պատվիրակության հիմնական անդամները որևէ նստաշրջան չի եղել, որ մենք մեր ազգային պետական հարցերի մասին չխոսենք հայ ժողովի։
մեծ աղմուկ է բարձրացնում ժառանգությունը ի շուրջ ԵԱՀԿ կանոնադրության մեջ հստակ արձանագրված է վեհաժողովի կանոնադրության մասին է խոսքը ԵԱՀԿ-ին որ փոխարինող կազմը կարող է մեկնել միայն այն ժամանակ երբ որ հիմնական կազմից որևէ մեկը բացակայում է այն էլ այն դեպքում երբ որ քարտուղարությունը հստակ գրավոր կտեղեկացվի կատարվող փոփոխության մասին այնպես որ որևէ շրջափակման մասին ուղղակի խոսք լինել չի կարող Իդե, նախատեսվում է, որ մարտին կամ ապրիլին տեղի կունենա ժառանգություն կուսակցության համագումարը։ Կլինեն փոփոխություններ ոչ թե կադրային, այլ վարչության կանոնադրության ծրագրերի։ Իսկ առաջիկայում ազգային ժողովում խորհրդանական ուսումներ են տեղի ունենալու պատգամավորների կողմից քննադատության օրենացած հարկերի մասին օրենքով փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրինագծի փաթեթի վերաբերյալ։ Խմբակցությունների ներկայացուցիչները ևս մեկ անգամ ներկայացնում են իրենց դիրքորոշումները։ Նոր ութ հակատեսակ է մտնում այս համագումար, որտեղ ժողովի մասին մենք ընդհանրապես պատկերացում չունենք։ Պարտավորս ընդհանրապես պատկերացում չես կարող կազմել, թե խոսքը ինչի մասին է։ Դրա համար մենք առաջարկեցինք համապատասխան հիմնավորումներ բերել։ Եթե մեր առաջարկները, մեր առաջարկած լրագրողակումները ընդունեն, բնականաբար կլինեն կողմ, եթե չընդունեն, իհարկե ոչ։ Պատգամավորում են անդրադարձան նաև Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացին։ Ես հավատում եմ, որ երկուստեք պետությունների կողմից լուրջ, ավելի խոհեմ քայլերի արդյունքում մենք կարող ենք ստանալ լավ արդյունք։ Գուցե Խաչատրյան, Արշակ Մարտիրոսյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Ոստիկանությունում այսօր կոլեգիայի միստեր իրավապահներն ամփոփել են նախորդ տարվա գործնեության արդյունքները, արձանագրել ձեռքբերումներն ու թերացումները։ Հանրապետության ներքաղաքական իրավիճակը հնարավորություն ընձեռեց ոստիկանության անցյալ տարի լիարժեք կենտրոնանալու օրենսդրությամբ իրեն վերապահված խնդիրների իրագործման վրա, և պետք է արձանագրել, որ գրեթե բոլոր ուղղություններով շոշափելի արդյունքներ կան։ Սա ոստիկանապետ Ալիք Սարգսյանի կոլեգիայի նիստում հնչեցրած տեսակետն է։ Նրա խոսքով նախորդ տարի ակտիվ աշխատանք է տարվել հանցագործությունները հաշվառումից թաքցնելու արատավոր գործնավաճը բացառելու, քողարկված բնույթ կրող հանցագործությունների հայտնաբերման ուղղությամբ։ Եթե 2008-ին 9271 դեպքեր գրանցվել, ապա 2009-ին ակտիվը կազմել է 14,339 դեպք։ Նախորդ տարիներին կատարված 3,027 հանցագործություն հայտնաբերվել ու հաշվառման է մերցվել։ Նվազել են ծանր ու առանձնապես ծանր հանցագործությունները, սպանությունները։ Ոստիկանապետն անդրադարձավ նաև խմբակային հանցագործությունների կրկնակի աճին, ասելով, որ դրանցից 522-ը կազմակերպված բնույթ են կրել։ Կազմակերպված հանցավոր խմբերի կատարած հանցագործությունների 40% օտարերկրացիների կողմից են եղել, ասում է ոստիկանապետը, հավելելով, որ օտարերկրացիների կողմից կատարված հանցագործությունների թիվն աճել է 5.7 անգամ։ Դա վկայում է այն մասին, որ մեր երկիրը դարձել է միջազգային հանցավոր խմբավորումների հետաքրքրության առարկա, նկատում է Ալեք Սարգսյանը։ Միջազգային հանցավորությանը դիմակայելու համար նա անհրաժեշտ է համարում միջազգային չափանիշներին հասցնել ոստիկանության նյութատեխնիկական հագեցվածությանը։ Մշակվել է համակարգի բարեփոխումների հայեցակարգ։ Միջազգային չափանիշներին համապատասխանող ոստիկանություն ունենալու հասարակական հասարակության արտարածի պահանջը հաշվի առնելով Եվրամիություն Հայաստան գործողությունների ծրագրի իրականացման շրջանակներում Հայաստանի Հանրապետության կողմից Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից նախապատրաստվել է ոստիկանության գործնեության ոլորտում բարեփոխումների ծրագրի նախագիծ, որն արդեն իսկ սահմանված կարգով դրվել է շրջանառության մեջ։ Ալեք Սարգսյանը անդրադարձավ նաև փոխոստիկանապետ Գևորգ Մեհերյանի սպանության գործին, ասելով, որ քրեական գործում որոշակի ձեռքբերումներ կան։ Հանցագործության բացահայտման ուղղությամբ ունենք որոշակի ձեռքբերումներ։ Ազգակազմ մեր մասին արդեն գիտի, որովհետև ես ներկայացնում եմ, տարվում է ամենօրյա օպերատիվ աշխատանք, որոնք համոզված եմ այս տարվա ընթացքում կտան իրենց դրական արդյունքը։ Այս բանի համաշխատանքները ինտենսիվ կազմակերպում և անցկացվում Նախորդ տարի ոստիկանությունը հայտնաբերել է կոռուպցիա բնույթի 550 հանցագործություն, 56-ը կաշառքի փաստով է եղել։ Հանրապետությունում 2009 թվականին հայտնաբերվել են նաև առևտրային կաշառքի 10 դեպք, որից 7-ը նույն վերցրել պատասխան կողմից։ Ոստիկանապետն անդրադարձավ նաև անձնագրային ու վիզաների վարչության ճանապարհային ոստիկանության համակարգերում իրականացված բարեփոխումներին։ Վանյա Ղանասյան, Հովհաննես Շաբարյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Միացյալ Նահանգներում ֆինանսական ճգնաժամի հետևանքով ավելացել է ավազակային հարձակումների թիվը։ Գլենդելում հերթական միջադեպի հետքերով գնացել է Միացյալ Նահանգներում մեր հատուկ թղթակից Արմինե Ամիրյանը։ Միացյալ Նահանգներում տեղական ճգնաժամի արդյունքում կտրուկ ավելացել է գողությունների և ավազակային հարձակումների թիվը։ Գլենդելում գրանցված հերթական ավազակային հարձակման դեպքը կանխելու համար ոստիկաններից պահանջվել է լուրջ ջանքեր գործադրել։ Միացյալ Նահանգների հետախուզական բյուրոյի կողմից վերջերս գլենդելում